Հարգելի գործընկերներ, հաջորդ երկընտրանքի առաջ եմ քաղաքական ելույթ եմ մասնագիտական ելույթ, որովհետև թեթև ձեռամբ տարվեց ամեն ինչ քաղաքականացման, փորձեմ այդ երկուսը միասին համադրեմ։ Հիշեցնեմ, որ ոչ այս գումարման, բայց նախկորդ գումարման կողմից ձևավորված կառավարության անդամներից մեկը նաև ասել էր, որ քյասիբից մեկա քյասիբի հոտ ա գալու։ Կարող եմ իհարկե անվանական էլ ասեմ, շատ տգեղ արտահայտություն ա եղել և իհարկե չի կարելի մարդու աղքատությունը անպատվել։ Եվ իհարկե գովելի են այն մարդիկ, ովքեր մնացել են Հայաստանի Հանրապետությունում և պայքարել են Հայաստանի Հանրապետության համար, այլ ոչ թե օրինակ հանգրվանել են, ենթադրենք լոսում, լավ, և դա մեր համար շատ զարմանալի էր լոսի քիսոյին պատվի արժանացնելու հանգամանքը, և նա իմ համար անհասկանալի է քաղաքական տուրիզմ եզրույթի ներմուծումը մեր քաղաքական բարարան, որովհետև եթե մարդը գալիս և քվեարկում է, ապա նա պետք է մնա տվյալ երկրում և իր ընտրության հետևանքները անմիջապես զգա իր մարմնի վրա։ Այո, մեքենաներին և դղյակներին չանդրադառնանք, փորձեմ խոսեմ նաև տնտեսության մասին։ Երբ ժամանակին խոսը գնում էր թանկացումների մասին, միշտ թվում էր կատարվում մոնոպոլիաների վրա, սխալ տնտեսական քաղաքականության վրա։ Հիմա էր խոսում ենք թանկացումների մասին, միանգամից թվում ա կատարվում արտաքին տնտեսական շոկերի վրա և պատմական գների վրա։ Պարոն Պապան, ցավում եմ, բայց նավթը պատմական ամենաբարձր կետի վրա չի գտնվում, այսինքն եթե նույնիսկ եթե գնողունակությունը հաշվի չառնենք, ապա մի 7-8 տարի առաջ բարել է $110-ից գոնե բրենդ։ Հա, լավ, լավ, այսինքն բարձրից մեկն ա իհարկե, ընդունում ենք, հիմա համեմատությունը Ամերիկայի հետ, այնտեղ քաղաքականությունը մի քիչ ուրիշ ձևի ա, բավականին ձախակողմյան տնտեսական քաղաքականություն ա վարվում, և դեռ Թրամփի օրոք սկսած այդ մի քանի տրիլիոնանոց փաթեթները բերել են նրան, որ մարդկանց գալի մասը ուղղակի աշխատանքի դուրս չի գալիս, և այդ օգնությունը, որը տրամադրվել ա, բավականաչափ բավարարա մարդկանց մինիմալ կենսա, ոչ միայն մինիմալ, այսինքն նորմալ կյանք ապահովելու համար։ Եվ եթե համատության համար, օրինակ, մի քանի տարի առաջ գնում էիր մեքենայի դիլերի մոտ և ասում էիր մեքենայի, թե կանխիկ էիր վճարում կամ արագ էիր վճարում, քեզ զեղչ էր տալիս, այսօր, որ գնաս մեքենա առնես, ինքը քեզանից պրեմիում կուզի, որովհետև ուղղակի աշխատողներ շատ քիչ կան և աճը շատ մեծ է, այսինքն բարեկեության ազդեցությունը բավականին պարզ է այդ ամենի մեջ, մոտ բարեկեության անկում մենք ունենք։ Ես իմ այլընտրանքային ուրեմն վերլուծությունները անելու փոխարեն ուղղակի հղում կատարեմ պետական բյուջեի նախագծի վրա, որտեղ սեղ սպիտակի վրա գրված է, որ աշխատավարձերը նվազել են, այսինքն մարդկանց կենսապայման կենսամակարդակը ընկել է, դա ես չեմ ասում, կառավարության բյուջեի նախագիծն է, այսինքն պետք չի փորձել պրոբլեմները պայմանավորվել միայն արտաքին գործոնների հետ։ Հիմա կարտոֆիլի օրինակը բերվեց, դրա համար օրինակ շատ երկրներ ճգնաժամի ժամանակ արգելեցին իրենց երկրի սպառնալի արտահանումը, կարտոֆիլը առաջին անհրաժեշտության ապրանքը, և եթե կարտոֆիլի գինը այսօր պետք է բարձրանար այսքան, որ շատ մարդիկ նույնիսկ չկարողանան կարտոֆիլը ուտեն, պրոբլեմ ունեն, հետո կամ կարելի էր ուղղակի սահմանափակել կարտոֆիլի արտահանումը, մանավանդ որ այն գինը, որով կարտոֆիլ արտահանողները կարտոֆիլ գնել են գյուղացիներից, արտադրողներից, համարը չի տարբերվում այն գնից, որը կար նախորդ տարին, այսինքն այժմ գնել թանկ վաճառել են, և դրա պատճառով առաջացել է դեֆիցիտ, այսինքն այդ դեֆիցիտը թույլ չտալը, դա ու կառավարությունը կարող էր անել, անկախ նրանից, թե ձեթի գինը կամ զեյթունի ձեթի գինը ինչքանա դարել և Հունաստանը կամ չգիտեմ Իսպանիան և էլով կա, Իտալիան ինչքանով են ձեթի գին արտահանում կամ ծախում կամ նավթի ինչքանա թանկ է։ Մյուս խնդիրը, որը ես ուղղակի ցավոք սրտի չկասեցի գրանցվել պարոն Մանուկյանին հարց տալու համար, հիմա եթե դժվար չի, ուղղակի պիտի խնդրեմ։ Տեսեք, կենտրոնական բանկը ունի իր գործառույթները, գնաճը զսպել, դրա համար կենտրոնական բանկը վերաֆինանսավորման տոկոսադրույքը բարձրացրեց, դա վերաֆինանսավորման տոկոսադրույքը որ բարձրանում է, բնականաբար տնտեսական աճը դանդաղում է, դա տրիվիալ տնտեսագիտությունը։ Հիմա եթե տնտեսական
ակտիվություն տնտեսական աճը պետք է դանդաղի, որովհետև ինֆլյացիան էլ շարժվելի բարձր մակարդակի ասել, եթե 750 միլիոն դոլար պարտատոմսերով չհավաքվեր եւ մակրո մակարդակի վրա չմցվեր տնտեսություն եւ դրամը արժի որվելու փոխարեն շարունակել արժի զրկման տենդենսը, ապա կտեսնենք թե ինչ մակարդակի կհասնենք։ Ուրիշ խնդիրա, որ դա իհարկե մյուս կողմից խփում անրան, որ մեր արտահանումներն են թանկանում եւ մեր արտաքին շուկաներում մեր մրցունակությունն է անկնում։ Հիմա այս պայմաններում, լավ, երբ Կենտրոնական բանկը բարձրացնում է վերաֆինանսավորման տոկոսադրույքը, երբ Հայաստանի Հանրապետության կառավարությունը բյուջեի նախագծում գրում է, որ մենք ունեցել ենք տնտեսական պոտենցիալի նվազում, երբ հույսը դնում է արտաքին ներդրումների վրա այն պարագայում, երբ արտաքին ներդրումները թե ուղղակի, թե ընդհանրապես էական անկում են արձանագրել, այն պայմաններում, որ արտաքին հատված ներողություն մասնավոր հատվածի կողմից հիմնական միջոցներում ներդրումները կազմել են հնայի ընդհանրապես 0.6% պատմական մինիմումը, աննախադեպ մինիմումը, ինչի հիման վրա է, օրինակ, կառավարությունը 7% տնտեսական աճ արձանագրում։ Չեմ խոսում տեխնիկական այնպիսի մանրուքի մասին, ինչպիսի այդ գրաֆիկի, հավանականությունների բաշխման գրաֆիկի խիստ էկլեկտիկ մեկնաբանությունը, որովհետև ուղղակի այդ գրաֆիկի նկարին նայում ես, այնտեղ 7% չի երևում։ Տպարությունը, որ քաղաքական 7% հայտարարությունը եղել, այ մաստիպված են բյուջեն 7%-ը գրեն։ Այսինքն, ձեր կարծիքով այդ տնտեսական աճի կանխատեսումը իրական է, թե ոչ, որովհետև Կենտրոնական բանկը վերջիվերջո ինքը իր այլընտրանքային կանխատեսումն է ներկայացնում։ Եվ արդյոք միայն կապիտալ ներդրումները բարձրացնելով, ունենալով կապիտալ ներդրումների թեր կատարման հետագից, արդյոք դուք բավարար եք համարում պետական միջամտությունը տնտեսությունը գոնե 7%-ով ավելացնելու համար, կամ տնտեսական աճը ապահովելու համար, որովհետև եթե մենակ ճանապարհ ենք ասֆալտապատում, ընդունում եմ, դրական բան է, բայց այդ ճանապարհը ենթադրաբար ինքը աճի համար չէ, որ մարդիկ լավ մեքենա քշեն, մեքենան չկոտրվի, այստեղ թանկ մեքենաների մասին արձագանք եղա։ Նրա համար է, որ բիզնես օգտագործի այդ ճանապարհը, գնա ինչ-որ միտեղ ներդրում կատարի, այդ ճանապարհը պետք է դեռ կառուցվի, հետո բիզնեսը պետք է այդ ճանապարհով գնա եւ ներդրում կատարի, այսինքն ունենք ժամանակային, ոնց որ կառավարության ընդհանրաց, ուրեմն 142L որոշման մեջ էր օգտագործում, lag-ը կա, լավ, այսինքն ժամանակային տարբերությունը կա։ Դամար հարցը ցերի ձևակերպեմ, ուղղակի կխնդրեմ, որ ձեր ամփոփիչ ելույթում ուղղակի անդրադառնանք նրան, արդյոք այդ 7% ներդրումը բավարար է, ներողություն, 7% տնտեսական աճը իրատեսական է թե ոչ, ինչ ներքին գործիքակազմ կա, որը կառավար, որը Կենտրոնական բանկը չի օգտագործում գնաճը զսպելու համար, որ ամեն ինչ չբարթենք մենակ արտաքին աշխարի վրա, եւ արդյոք պետական միջամտությունը, պետական քաղաքականությունը բավարար է տնտեսական աճ ապահովելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջորդ ելույթ ունեցողը Վահագն Ալեքսանյան։ Համեցեք, պարոն Ալեքսանյան։